Արևցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հայջոմփան կշարունակե համավորական ուսուցման շրջանը։ Ռուս խաղաղապահները հումանիտար օգնություն փոխանցած են Արցախի ջարդար քաղաքի մեջ բնակվող 120 ընտանիքի։ Արեմտյան Հայաստանի գելիկայի մեջ հայտնաբերված է 4500 դարվագարույց։ Հայասքի Արդեմ Փաթաթյանը բժշկագիտության ոլորտի Նոբելյան մրցանակակիր։ Լարվածությունը Ադրբեջանի հետ սահմանին կշարունակե և ցանկացած պահի կարող է վերածվի ռազմական փախման։ Արևմտյան Հայաստանի ուրբանահանքին մեջ 20,000 հեկտար գյուղատնտեսական նշանակության հող մնացել է ջուրի տակ։ Ինչպես է հայտ եկած և ինչ կնշանակե հայկ ինքնանունը՝ Արդակ Մովսիսյան։ Գյումրիի մեջ բացված է հայկական ազգային խորհրդանիշներու թանգարան։ Հայաստանի մեջ հայ ջամփան կշարունակե կամավորներուն պատրաստելու շրջանը, որու նպատակն է խաղաղ բնակչության անվտանգությունը ապահովել։ Հայ ջամփայի առաքելության ոգին երկրի ամենախոցելի մարդկանց պաշտպանությունն ու անվտանգությունը ապահովելն է։ Բայց որպեսզի այս առաքելությունը հաջողությամբ պսակվի, անհրաժեշտ է ունենալ մարդկային ռեսուրսներ և տարբեր վայրերու մեջ կանոնագարկված ուսուցում, ինչպես ֆիզիկապես, այնպես էլ հոգեբանորեն։ Խոսքը ոչ միայն մեր երիտասարդ կամավորներու դրամատրած օգնության մասին է, այլ առաջին հերթին այդ օգնությունը արդյունավետ կազմակերպելու։ Այդ պատճառով մենք կոչ կուղենք բոլորին, ովքեր կցանկանան գործել Հայաստանի մեջ և անվտանգությունը գահամարեն առաջնահերթություն, միանալ հայ ջամփային։ Հետևելով այս հղումին, դուք կգտնեք բոլոր այն տեղեկությունները, որոնք անհրաժեշտ են այս առաքելությունները իրականացնելու աջակցելու համար։ Ռուսական խաղաբազորագազմի հումանիտար արձագանքման կենտրոնի զինծառայողները բարեկորձական հիմնադրամներու հետ տեղի ունեցած ակցիայի շրջանագին օգնություն ցուցաբերած են բազմազավակ ընտանիքներուն և տեղահանված անձերու Արցախի ջարդար բնակավայրին մեջ։ Ջարդարի մշակույթի տանը հումանիտար արձագանքման կենտրոնի սպաները դպրոցական երեխաներուն բարականեր և ցմերային գոշիկներ հանձնած են։ Արևմտյան Հայաստանի Գիլիկիայի Մերսին քաղաքի մեջ գտնվող 9000-ամյա Յումուկ թեփե փլուրին մեջ շարունակվող հնագիտական բեղումներու ընթացքին բազմաթիվ քաղաքագործություններու հետքեր ուսումնասիրվին։ Մերսինի Յումուկ թեփե փլուրին մեջ հայտնաբերված 4500 դարեգան քնահատվող գարույցի ներսը գտնված են բազմաթիվ խեցեգործական իրեր և սնունդի մնացորդներ, որոնք ոգևորություն առաջացուցած են հնագետներու մոտ։ Դավրոսներ քավարին մեջ գտնվող փլուրը կհիշադակե նաև քաղաքագործություններու օրան անվանումով, քանի որ կգրե բազմաթիվ քաղաքագործություններու հետքեր։ Բեղումներու ղեկավար իտալացի պրոֆեսոր դոկտոր Իզաբելլա Ջանևան նշած է, որ փլուրը կարևոր հուշումներ տված է քաղաքագործություններու ապրելակերպի առումով և հայտարարած է, որ իրենք հասած են մեծ աղյուսաշեն գարույցի, որը կառուցված է հողի վրա։ Հայտնելով, որ իրենք գտած են նաև շենքի թուրի հետքերը, Ջանևան նշած է, մենք այստեղ ամբողջական բահբանված մեծ կարաս գտած ենք, այն կպատկանի միջին բրոնզե տարաշրջանին, կգարձենք, որ այն թվագրված է 2500-2000 թվականներուն։ Բժշկագիտության ոլորտի 2021 թվականի Նոբելյան մրցանակը շնորհվեց ամերիկահայ հետազոտող Արդեմ Փաթաթյանին և Դեյվիդ Ջուլիոսին։ Նոբելյան կոմիտեի հաղորդակրության համաձայն մրցանակը շնորհված է ջերմության և շոշափելիքի ռեցեպտորների վերաբերյալ հայտնագործության համար։ 54-ամյա Արդեմ Փաթաթյանը ծնած է Բեյրութի մեջ, Լիբանանի քաղաքացիական պատերազմի ընթացքին ընտանիքի հետ տեղափոխված է Ամերիկա Միացյալ Նահանգներ։ Ներկայիս ղեկավար է Սկրիպս գիտական հաստատության Փաթաթյան փորձագիտական դարալու ծառանը։ Իրավիճակը Իրան-Ադրբեջանական սահմանին կշարունակվի լարված մնալ։ Իրանը հայ բարի նվաճողները զորավարժություններու շրջանագին կշարունակե ռազմական տեխնիկա և անձնագազ մոտեցնել սահմանին։ Այս մասին գրած է ռազմական վերանայում թերթը, նշելով, որ Ադրբեջանի և Իրանի սահմանին կարող է ևս մեկ ռազմական հակամարտություն ֆերընգվի։ Ըստ պարբերականի, երկու երկրի միջև հարաբերությունները սրվելու պաշտոնական պատճառը Գորիս Գաբան ավտոճանապարհի երկու հատվածի արգելափակումն է ադրբեջանցի զինվորականներու կողմէ և իրանցի վարորդներեն գումարի քանցելը այդ հատվածներով երթևեկելու համար։ Ցանկացած բահի, ինչպես գրած է բարբերականը, սահմանին կարող է սատրանք տեղի ունենալ, որը զորավարժությունները գվերած է իրական ռազմական փախման, որտեղ Ադրբեջանի գոմ է բարդաթիր գներգրավվի Թուրքիան։ Մեկ դեպք արդեն գրանցված է ուսումնավարժանքներու ժամանակ։ Իրանական ուղղաթիրը պատահաբար գրակցած է իր թիրքերու ուղությամբ, ինչ հանգեցուցած է երեք զինծառայողի մահվան։ Գյապի շրջանակներուն Արևմտյան Հայաստանի ուրբանահանքի Սուրուջ քավարին մեջ կառուցված շրադարի պատճառով 20,000 հեկտար գյուղատնտեսական հող հեղեղված է։ Դեղի բնակիչներու խոսքով ջուրը ավելի շատ վնաս բերած է, քան օգուտ։ Անոնք կոչ կուղեն անհապաղ միջոցներ ձեռնարկել։
Նախարարներու խորհրդի 1989 թվականի հոկտեմբերի 27-ի որոշումով իրականացված հարավարևելյան Անադոլիայի նախագիծը նպատակ ունենալով վերացնել շրջաններու միջև անհավասարությունը առաջացուց բազմաթիվ բացասական իրավիճակներ։ Սուրուչի դաշտավայրը, որը Քավարի ամենափերիկ գյուղատնտեսական տարածքն է, ճուրիդագանցած է չրանցքներու պատճառով։ Որոշ հեղեղված տարածքներ վերածվել են Եղեկնուդի, ճուրիդագանցած են նաև քերեզմաններ։ Աջեցվող Փամբագի, Բիստագի և նրան ձարերը չորցած են։ Դարաձաշրջանի բնակիչներուն անհանգստացուցած է այն փաստը, որ անորդ միջոցներ չի ձեռնարկվիր։ Այս խնդիրը առաջացած է չրահերացման խողովակները չիփացվելու պատճառով։ Սուրուչի դաշտը 40 տարի մնացել է առանց ջուր, և երբ չրանց կառուցած են, քյուղացիները չեն կարողացած ճիշտ որոքել հողը, և դեղի ունեցել է դարերայնորեն որոքում։ Ձրակիրն իրականացնող կաբալարուները նախագիծը կատարած են ոչ լիարժեք և ոչ ճիշտ, և չեն գազմած չրահերացման համակարգ։ Դեղի բնակիչները կբանջեն հնարավորինս շուտ կառուցել չրահերացման ուղիները։ Գհրապարակենք հատվածներ հայտնի պատմապան և պրոֆեսոր, հրճագավոր հայաքետ, պատմական գիտություններու դոկտոր, պրոֆեսոր Արդակ Մովսիսյանի հարցազրույցներեն։ Մովսես Խորենացին իր հայոց պատմության ամենասկիզբն նսած է, որ աստվածներեն առաջիններն ահեղ էին և երևելի ու աշխարհի մեծամեծ փարիքներու պատճառ, աշխարհի ու բազմամարդության սկիզբ։ Իրենց մի առաջ եկավ հսկաներու սերունդը, իրենց մի մեկն էր Հապետոսյան հայկը, Խորենացին մեջ բերած է Մարաբաս Կադյանային, Եգրթայի հայ մադենակրին, որը քրած է Վաղարշակ արքայի հրամանով, իսկ աղբյուրները, որոնց մի օգտված է ինքը, Կատինան, խիստ բազմազան են միջակետի աղբյուրներ, բարսկական աղբյուրներ, հելենիստական աղբյուրներ, և այստեղ կարևոր հարց կծակի, որ աստաձոբորդին եղած է հայկ Նահապետը։ Հայեր ասպելապանական աղբյուրներուն մեջ այդ տեղեկությունները չէ պահպանված, քանի որ քրիստոնեությունը ընդունվել է ետքարքիլված եղած է։ Իսկ միջակետքի աղբյուրներուն մեջ հստակ կերևի հայկ աստծո անունը, այդ հայա Էնգի աստծո անունն է։ Անոր մասին գխոսեին, որպես իմաստության աստծո, որու պաշտամունքը անմիջականորեն կապված էր Եփրադի և Դիկրիսի աղբյուրներու և հայկական լեռնաշխարհի հետ, նույնի ամփոփությամբ հասանելի է մեր կայքին։ Գյումրիի մեջ բացված է հայկական ազգային խորհրդանիշներու թանգարան և պատմաճարտարապետական ակումբ 1887-ը։ Ինչպես տեղեկացուցած է Արմեն Պրեսը, թանգարանը և ակումբը կազմակերպված են 1887 թվականին կառուցված Ալեքսանդրաբոլյան շենքերեն մեկի մեջ։ Թանգարանի փացումը նվիրված է Հայաստանի Հանրապետության 30-րդ տարեդարձին։ Թանգարանին մեջ ցուցադրված են հայկական զինանշանային համակարգի նմուշներ, հայկական պետական ու ազգային խորհրդանշաններ ու առնչվող եզակի ցուցանմուշներ, փորագրանկարներ, բաստարներ, բացիկներ և այլն։ Առանցին սրահի մեջ կցուցադրվի Մայր Հայաստանի պատկերակրության և Առաջին Հանրապետության խորհրդանշաններուն վերաբերող բացառիկ բնօրինակ նյութեր։ Թանգարանի ցուցադրությունը բարբերաբար պիտի համալրվի նորանոր նյութերով։ Հավաքածուն ամբողջությամբ Հայկ Թեմոյանի անձնական հավաքածուն է։ Ակումբ 1887-ը Ալեքսանդրաբոլյան ոճի ներքին հարթարանքով կազմակերպված պատմական միջավայր է, որտեղ կազմակերպվի տարատեսակ միջոցառումներ։ Թանգարանը բաց կլա ուրբաթ, շաբաթ և գիրակի օրերը առանց մուտքավճարի։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական աղ սևավոր սևիկ աղջիկ ստեղծագործությունը։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։